Աստ Սուրբ գրքի եւ Հաստվածաշունչ Մատթեանի Մարթը արարվեց հողից Աստծո պատկերով եւ նմանությամբ ազատ կամքով ընտրելու հնարավորությամբ եւ դրվեց փափկության դրախտում Մարթը ստրկանում է միայն մեղքից հետո այսինքն իր Աստվածային ազատությունը ենթարկում է հրեշտակի իշխանությանը ընկած հրեշտակի իշխանությանը այն է Սատանայի Եվ ինքը գերեվարվում է։ Ստրկությունը հարիր չէ մեր հոգուն, որովհետև այն աստվածադիր չէ։ Ամեն մի անձ, որը կամա և ակամա հայտնվել է մի իրադրության մեջ, այն է ստրկության մեջ, և իր հոգին ջլատվել է, իր անձը մաշվել է, և նա զգացել է կարոտը իր հայրենիքի, և վերադառնում է իր հայրական տունը, իր հայրենիքը, իր շրջապատը, իր ընկերների մոտ։ Եվ իրապես ինքը զղջում է անցածի համար, իր ցանկական աշխարհի համար։ Այդ ժամանակ պետք է մենք սիրով ընդունենք մեր կորած գառնուկին, մեր զավակին, և հանդուրժողականությամբ բուժել նրա վերքերը, որպեսզի նա այլևս հիասթափվելով կամ հուսահատվելով չվերադառնա նախկին կյանքին։ Մարդս ազատ է, ազատագրված է Հիսուս Քրիստոսով, և եթե որևէ անձ հանձն առնի, որևէ մեկ այլ անձի ստրկացնել և նրան աճուրդի կամ վաճառքի ենթարկել, այդ անձը իր վրա վերցնում է Սատանայի պարտականությունը, որովհետև միայն Սատանան էր, որ Քրիստոսի արյունով գնված անձին կարող է տանել դժոխք մեղքի պատճառով։ Կարծում եմ շատ դժվար պիտի լինի նրա հոգևոր պատասխանը Աստծո առաջ, կամ արդյոք կլինի պատասխանը։